Abgaryan, Haçadıryan, Armanyan, Arutyunyan, Kloyan, Hovanisyan, Hovanisyan, Petrosyan, Gevorkyan, Hadevusyan Girdastanats, Hin yev nor nncetselotsn. Իշաուր մեծիկալստյան արքայության քո արարժանի գոլմության, հավության և թողության մեղած, դասավորյան պայցարացոն ցուրբ աճակում անդասում, զիդու ես տետ և արարի չամլեցում դադավոր կենդանի այց է մերելոց, և կեզ վայլ է պար, իշխանություն է պատիվ այժմ և միշտ, և ավիտյանաս Սավիտենից ամեն,